ներկայացում, իսկ ասել, թե պիտի Սրբուհի Գալյանը կամ չգիտես ով նամակ ստանա, իրենք մի նամակ պիտի ստանան, դա Նիկոլ Փաշինյանից ուղարկված SMS-ն է։ Իրենց համար մնացած նամակները առարկայական չեն։ Իրենք մի նամակ ունեն ստանալու։ Եթե Նիկոլ Փաշինյանը ասի՝ երկարաձգեք, տեսեք ինչպես եղավ, Սամվել Կարապետյանի դատավարությունը դեռ ընթանում էր, Փաշինյանի ընտանեկան թերթը գրեց, որ կալանքը կերկարաձգվի։ Դատարանը կամ Գալյանը կամ մյուսը ովքեր են, որ ինչ-որ բան որոշեն։ Այս երկիրը բռնապետություն է, դա ասել է Նիկոլ Փաշինյանը, հաստատելով, որ կառավարությունը ինքն է։ Հիմա մենք պիտի մտածենք, որ չէ, պիտի Սրբուհի Գալյանը ինչ-որ բան որոշի։ Չէ, այդ մարդիկ փող են ստանում, որ Նիկոլ Փաշինյանի SMS-ներին պատասխանեն ճիշտ նշված ժամկետում։ Նորմալ, ինչպես ինքն է հրահանգում, այդպես պիտի պատասխանեն։ Եթե այդպես չլիներ, ինչ գործ ունեին այս